Ինքնությունը չի պատկանում որևէ կառույցի, ոչ եկեղեցուն, ոչ կուսակցությանը, ոչ էլ որևէ այլ միավորումի։ Ինքնությունը քաղաքակրթություն է, լեզվի մեջ նստած մտածողություն, գրականության մեջ կուտակված փորձ, ճարտարապետության մեջ քարացած հիշողություն, սովորույթների մեջ փոխանցված կարգ, արժանապատվություն։ Կառույցները գալիս գնում են, վերափոխվում են, երբեմն անգամ հակադրվում են միմյանց, բայց ժողովուրդը մնում է, եթե իր մշակութային ողնաշարը կանգուն է։ Մեր պատմությունը հենց սա է ապացուցում։ Դավանանքը փոխվել է հեթանոսությունից քրիստոնեություն, բայց հայ լինելը չի վերացել, պարզապես նոր լեզու է գտել ինքն իրեն արտահայտելու համար։ Լեզուն էլ է փոխվել, գրաբարից աշխարհաբար, բարբառներից մինչև գրական նոր հայերեն, բայց լեզվի շարունակականությունը պահվել է, որտեղ լեզուն միայն հաղորդակցություն չէ, դա ինքնության պաշտպանական համակարգ է։ Երբ լեզուն հզոր է, ինքնությունը չի կոտրվում, նույնիսկ երբ ինստիտուտները ճգնաժամ են ապրում։ Երբ ինքնությունը մեկ կառույցի, այս դեպքում միայն եկեղեցու հետ ենք նույնացնում, մենք այն դարձնում ենք կուռք, անքննելի, փակ, տաբուավորված, իսկ կուռքը չի միավորում, կուռքը տրոհում է, բաժանում է, ով համաձայն է մերն է, ով համաձայն չէ, օտար է։ Պարզ փաստ, մխիթարյան հայ կաթոլիկ միաբանները Վենետիկում եւ Վիեննայում շուրջ 300 տարի ստեղծել են հայ մշակույթի հսկայական ժառանգություն, տպագրություն, բառարաններ, դասագրքեր, թարգմանություններ, ձեռագրերի հավաքագրում եւ պահպանում։ Այսինքն ինքնությունը պահել է բովանդակությունը, լեզուն, գիտելիքը, կրթությունը, մշակույթի ստեղծումը եւ փոխանցումը սերունդներին։ Ով այս գործն է անում, անկախ անվանումից ու պատկանելությունից, հենց նա է ամրացնում ազգային ինքնության ողնաշարը։ Ուրեմն ով ուժեղացնում է լեզուն, կրթությունը, մշակույթը, հանրային բարոյականությունը, նա է ինքնության հենարանը։ Ով ինքնությունն օգտագործում է մարդկանց լռեցնելու եւ բաժանելու համար, ինքնությունը չի պաշտպանում, ինքնություն է խեղում։